Արցախում տեղի ունեցած ցեղասպանությունը սկսել է մեր քաղաքացիների որոշ հատվածի կողմից, չգիտես ինչի ընկալվել որպես բնական աղետիպես մի բան, որը չունի մեղավորներ եւ չունի պատասխանատուներ։ Բայց դա այդպես չի։ Առաջին հերթին տեղի ունեցած ցեղասպանության պատասխանատուն իհարկե Ադրբեջանի իշխանություններն են, որոնք բարբերաբար իրականացնում էին ագրեսիա Հայաստանի Հանրապետության նկատմամբ, Արցախի նկատմամբ, ու այդ ամենի գագաթնակետը եղավ էթնիկ զտումների դրսևորումը։ Երկրորդ պատասխանատուն Հայաստանի Հանրապետության իշխանություններն են։ Իրենց ապաշնոր արտաքին քաղաքականությամբ, որը ես անվանել եմ չարչիական, որի գագաթնակետը նորից դարձավ Պրահայում հայտարարությունը, որը հիմք նախապատրաստեց տվյալ գործողությունների համար։ Ես այսօր կներկայացնեմ մի քանի համատություններ 18 թվականի եւ մեր օրերի միջև, բացարձակ մեկնաբանություններ չանելով, մեկնաբանությունները թողելով մեր քաղաքացիներին։ 18 թվականին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը ամբողջապես գտնվում էր Հայաստանի Հանրապետության վերահսկողության ներքո։ Այս պահի դրությամբ առնվազն 150 քառակուսի կիլոմետր տարածք ըստ պաշտոնական տվյալների վերահսկվում է ադրբեջանցի զինյալների կողմից։ Արցախի Հանրապետության տարածքը 12000 քառակուսի կիլոմետրից ավել էր, հիմա զրո է։ Հայաստանի Հանրապետության պետական պարտքը 6.8 միլիարդ դոլար էր 18-ին, հիմա 11.3-ի շրջակայքում է, այդ մեր ու ձեր պարտքն է դարձել։ 18 թվականին Հայաստանի Հանրապետությունում կար 0 քաղաքվանդակ, այժմ 40-ից ավելին, ու պարոն Սիմոնյան, եթե Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը, Եվրոպայի իշխող կուսակցության հայտարարությունը ձեր համար միջազգային կառույցի հիմք չէ, ուրեմն այլևս մի հոխորտացեք Փաշինյանի ծափահարություններով Եվրոխորհրդարանում։ 14 թվականին տեղի էր ունեցել մի ցավալի դեպք, ողբերգական, բոլորդ հիշում եք ցավով ուղաթրի խոցումը։ 3 հայորդի զինվորականներ էին զոհվել, որոնց աճյունները չեզոք գոտուց դուրս բերելու համար փայլուն օպերացիա իրականացվեց։ Մի քանի 100 անհետ կորած ունենք, որոնց աճյունները մենք չենք կաղանում հանձնել ծնողներին։ Ես նույնիսկ չեմ խոսի նրա մասին, որ 18-ին մենք թողել ենք սեպավորում 3 հիմնարար սկզբունքներներ, չեմ խոսի 5 հայտարարությունների մասին, չեմ խոսի Կազանի մասին, այդ ամենը ինքնորոշման իրավունքի երաշխիքներից էր, իսկ դուք թողեցիք մի դեպք, երբ Ադրբեջանի բոլոր ուլտիմատումները նույնիսկ առանց Ադրբեջանի մասնակցության իրականացվում են։ Այն ժամանակ Հայաստանի նախաձեռնած ֆուտբոլային դիվանագիտության Թուրքիայի կողմից ձախողելու հետևանքով Հայաստանի նախագահ Մակի Ամբիոնից գրողի ծոցներ ուղարկում այդ արձանագրությունները, իսկ հիմա Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը Նիկոլ Փաշինյանի ասածը հետ է վերադարձնում, պատճառաբանություն է բերում պատասխանելով Հայաստանի արտաքին գործերի նախարարին։ Ինձ Տասվարկյան, ինձ դժվար է անվանել Արմեն Սարգսյանի քաղաքական գործունեության ֆանատը, բայց այնուամենայնիվ մի փոքր դրվագ հիշենք։ Ժամանակին Արմեն Սարգսյանը հավասարին շփվում էր այն ժամանակ դեռ ոչ Ամերիկայի նախագահ Բայդենի հետ, եթե հիշում եք առաջին անգամ հենց Արմեն Սարգսյանի հետ զրույցի ժամանակ Բայդենը ասաց, որ առաջադրվելու է որպես Ամերիկայի նախագահի թեկնածու, իսկ հիմիկվա նախագահի պաշտոնը զբաղեցնող անձի հետագիծը լինելու է լուսանկար Թագուհու թաղմանարարողությունից եւ այն փաստը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համարյա կեսը իրանուն ազգանունը վերջապես կհիշեն։